Զվարթնոցում այլընտրանքային տաքսիների վարորդներ ներկայացող այս մարդիկ հիմա այլընտրանք չունեն։ Ոստիկանները նրանց արգելում են օդանավակայանի դռներից ներս մտնել։ Չի կարելի ուղևոր որսալ։ Առաջնային խնդիր ոչ թե մտնենք զալի ներսում ընդհանուր տարածքում գործ առաջարկենք, տաքսի մատուցենք, այլ մեր ազատ տեղաշարժը ապովի։ Այս տաքսիների գործերը վատացել են, երբ էկո տաքսիներ են հայտնվել օդանավակայանում։ Մոնոպոլիա է ստեղծել, որ մենք չխանգարենք, իրանք են աշխատում։ Էկո տաքսի ընկերությունը եւ օդանավակայանը մեկնաբանություններ չունեն, բայց տեղեկություն կա, որ նորաստեղծ տաքսի ծառայությունը անհատ տաքսիստերին համագործակցելու առաջարկ է արել, որը մերժվել է։ Նախկինում ուրիշ էր, առանց ուղևորի մնացած վարորդներն ասում են, առաջ իրենց անունները գրված էին օդանավակայանի մատյաններում, ամեն ամիս վճարում էին 30 000 դրամ և իրավունք էին ստանում Զվարթնոցից մարդ վերցնել։ 130-ից 230 հոգի իրանց մատյանի մեջ գրանցված է, այդքան մարդը պետք է սոված մնան, կանգնեն, ինչա էկո տաքսին իր համար ծառայություն է մատուցում։ Հիմա ըստ տաքսիստների իրենց ոստիկանությունն անմիջապես բերման է ենթարկում, երբ ոտք են դնում ժամանման սրահ, չեն թույլատրում անգամ զուգարանից օգտվել։ Ես զուգարան գնալու համար, ասենք մի քիչ որ փորոս ցավա գնամ զուգարան, պտի ռոպեն մեկ, եթե իրան ասեմ ապեր, մի հատ զանգի վերադասի, տասա Տիգրանի փորը ցավում է, կարա էտա զուգարան։ Ես ընկերուհի ունեմ, ուզած աղջիկ ունեմ օդանավականում, պիտի գնամ, սպասեմ իմ ընկերուն, ասենք գործից վերցնեմ, տանեմ տուն, չի թողում ինձ ոստիկանը։ Ասեմ, ես հերոսի հայր այսօր, որ ես իմ ամենը թանկը տվել եմ ես երկրին, ես այսօր չեմ կարում այն դռնից ներս մտնեմ։ Մենք պայքարում ենք խտրական վերաբերմունքի դեմ։ Իրանք ասում են խոնարհում ենք ձեր առաջ, բայց ասես տալիս են գլուխը գետին, խոնարհում են իրանք առաջ։ Վարորդները պատմում են, մեկ ամսվա ընթացքում ավելի քան 30 հոգու են ոստիկանական բաժիններ տարել, նրանց մեջ զինհաշմանդամներ, զոհվածների ծնողներ։ Հաց ուտելուց, լամաջ ուտելուց վարդին, շարմա ուտելուց, այսինքն գլխի վրա հացը բերանը խաշտալով տանում էին։ Մեն այս ավազակություն են անել, ոնց որ բանա թուրք անգը գերի են իմ ընկերներին, տաքսի ընկերներին, կոլեգաներին, մեր անհատ կոլեգաներին, նայեք այս մարդուն են բերման ենթարկել մի քանի օր առաջ, տեսնում եք բարեկների ծառայությունն է, ունքը բացած, ոտը բացած, երեք չէ առաջի օրը ուիքտել հաշվանդամա կարկունի պլյուս թուխտունի երկրի նախագահի կողմից տրամադրված, ինձ կոնկրետ բերման են ենթարկել տաքսու համար, տարել են ոստիկանության բաժանմունք, ասեմ ինչի համար եք ինձ բերման ենթարկել, թղթերով կազմում են ես թմրանյութի կասկածանքով։ Ասեմ, այսինքն դրա ու տենց մենակ ինչ չէ, մի քանի հոգու։ Ներքին գործերի նախարարությունը պարզաբանում է, օդանավակայանում հասարակական կարգը պահպանող ոստիկանները բերման են ենթարկել ոչ թե 30, այլ 17 հոգու։ Անհատ տաքսիստերին օդանավակայանի սրահ չթողնելու արգելքը ՆԳՆ-ն չի մեկնաբանում։ Ոստիկանությունը Զվարթնոց օդանավակայանի տարածքում օրենքով իրեն վերապահված գործառույթներն է իրականացնում, պահպանում է կարգը։ Այս օրերի ընթացքում շուրջ 17 ձերբակալված անձ է եղել, որոնք տարբեր կասկածանքներով ձերբակալվել են, տեղափոխվել են տարածքային ստորաբաժանի ոստիկանություն և ազատել են ստացել։ Վարորդների խոսքով վարչապետի աներձակը խոստացել է իրենց խնդրին լուծում տալ, բայց պատահական հանդիպումից հետո այլևս չեն կարողացել կապ հաստատել նրա հետ։ Խոսք էին տվել, որ ընթացք կտան այս հարցին, լուծում ինչ-որ կառաջարկեն մեզ, դաժե մեր հետ կհանդիպեն, բայց այս հովադրությամբ ոչ տեսնում եք, մենք ձեր հետ ենք հանդիպել։ Մարդու իրավունքների պաշտպանին են դիմել, նրա գրասենյակը գրավոր դիմում է ուզել։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր